Ավելի քան այսինքն կոնկրետ 24 միլիարդ 955 միլիոն դրամ բռնականձում։ Պետ բյուջեի հաշվին մասով եղել է 7 միլիարդ 190 միլիոն։ Ֆիզիկական անձանց օգտին եղել է 1 միլիարդ 600 միլիոն և իրավանական անձանց օգտին 13 միլիարդ 676 միլիոն։ Ուզում եմ նշել, որ տարին եղել է բավականին մեծ կատարական վարույթներով հագեցված և դրանց թիվը կազմել է 893,000, այսինքն տարվա ընթացքում մենք հարուցել ենք 893,000 վարույթ, որոնցից 660,000-ը վարչական ակտերն են պետ ավտոտեղության մասով։ Շարունակել ենք համագործակցությունը դատախազության և քնչական կոմիտեի հետ և 28 գործ ենք ուղարկել քրեայիրավական գնահատական տալու համար։ Այդ գործերի ընդհանուր գումարային ծավալը եղել է 5 միլիարդ 600 միլիոն դրամի չափով։ Հիմնականում դրանք կրկնվում են, դրանք կանխամտածված ծնակության մասով գործերն են, որոնք որ մենք հետևական ենք և կան դեպքեր արդեն, որոնք որ քրեական գործեր են հարուցվել, դրանք 4 են, այսինքն մեր ուղարկած 28-ից արդեն 4-ը քրեական գործեր են հարուցված։ Ներողություն, հարցերի ժամանակ արդյունանալ եմ հաջորդ ինչ ես ուզում եմ նշեմ, դա հեռակատարման տեխնոլոգիաների ներդրումն է արկածի կատարման ծառայություն, որը շարունակական բնույթ է կրում, ունենք բավականին լուրջ հաջողություններ, այսօր արդեն հարկադիր կատարման ծառայությունում ներդրվել և գործում է հարկադիր կատարողի գործառույթների ավտոմատացման համակարգը։